Կներկայացնեք ինչ միջոցառում է այսօր այստեղ տեղի։ Այո, Հայաքվե ազգային քաղաքացիական միավորումը հայոց ցեղասպանության 110-րդ տարելիցի միջոցառումների շրջանակներում այսօր այստեղ է, որպեսզի ոգեկոչի ազգային արժանապատվության ասպետների հիշատակը այն մարդկանց, ովքեր իրենց կարողություններով դատաստան տեսան, արդար դատաստան տեսան հայ ժողովրդի ցեղասպանությունը կազմակերպած եղեռնագործների հետ, մարդկանց հետ, ովքեր որ համապատասխան դատարանի դատավճիռների դատապարտվել էին մահապատժի, բայց այդ մահապատիժը տեղի չէր ունեցել եւ պետականության բացակայության, անկախ պետականության բացակայության պայմաններում մեր վրիժառուները, նրանք այստեղ երևում են, նրանց անունները՝ Սողոմոն Թեհլիրյանը, Արշավիր Շիրակյանը, Արտաշես Գևորգյանը, Արամ Երկանյանը եւ մյուսները, հայոց ցեղասպանության կազմակերպիչներին մահվան դատապարտեցին։ Մենք այստեղ ենք, որպեսզի ոչ միայն ոգեկոչենք հայ վրիժառուներին, այլ նաև ցույց տանք, որ ազգային արժանապատվությունը, ինչպես անձնական արժանապատվությունը, մեզ համար շատ-շատ կարևոր պետք է լինի։ Մեր կրթական քաղաքականության, մշակութային քաղաքականության մեջ պետք է այդ գիծը անպայման միշտ ներկա լինի, որ մարդուն, բացի իր անձնական արժանապատվությունից, որի համար ինքը պատրաստ է զրկանքներ կրել, շատ կարևոր է նաև հավաքական արժանապատվությունը, ազգային արժանապատվությունը։ Այդ նպատակով ենք մենք այստեղ գտնվում։ Պարոն Սողոմոնյան, մի հարց էլ հուշարձանի հետ կապված։ Ինչ կասեք դուք հուշարձանի մասին, այսինքն ինչքանով եք կարևորում նման հուշարձանի գոյությունը եւ մարդկանց այցելությունը։ Հուշարձանը կոլեկտիվ հիշողություն հարուցող երևույթ է։ Չլիներ այս հուշարձանը, մենք իհարկե էլի հիշելու ենք։ Հիշելու ենք նրանց երգերի մեջ, ինչպես օրինակ Գինի լիցի մեջ հիշում են Թեհլերյանին։ Հիշելու ենք նրանց պատմվածքների մեջ, թերթային հոդվածների մեջ, բայց այս հուշարձանը ինքը կոլեկտիվ հիշողությունը անընդհատ թարմ պահող եւ մեկտեղող, որովհետեւ այսպիսի միջոցառումներով մենք այդ հիշողությունը թարմացնում ենք, մենք այդ հիշողությունը փոխանցում ենք։ Այստեղ երիտասարդներ էլ են ներկա։ Նրանցից ոմանք գուցե առաջին անգամ են իմանում կամ առաջին անգամ գուցե չեն իմանում, բայց այստեղ ներկա գտնվելով, այս միջոցառմանը ներկա գտնվելով, կարևոր ուղերձներ են վերցնում իրենց համար։ Այստեղ շատ տրիվիալ չպետք է ընկալել, ոչ թե սա նրա համար է, սա սպանության հետ կապված, ոչ, սա սպանության հետ կապված չի մեր միջոցառումը։ Մեր միջոցառումը նրա հետ է կապված, որ յուրաքանչյուր հայի մոտ սեփական արժանապատվությունից զատ բարձր պետք է լինի ազգային արժանապատվությունը։ Եթե այդպես լինի, ապա մենք այն խնդիրները, որ այսօր ունենք, չենք ունենա։ Շնորհակալ եմ։